կաթողիկոսի հետ կապված վարչապետը երկու շաբաթ անընդմեջ գրառումներ արեց եւ վերջում եկավ այն եզրակացության, որ ինքը պետք է գործողությունների պլան մշակի եւ զբաղվի կաթողիկոսին վեհարանից դուրս բերելու գործընթացով, նաեւ նոր կաթողիկոսի ընտրությամբ։ Այս ընթացքում հոգեւորականները Հայաստանում, Հայաստանից դուրս աջակցում են կաթողիկոսին, իրենց աջակցություն են հայտնում։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը անգամ այս ֆոնին կշարունակի կաթողիկոսին վեհարանից հանելու իր նախաձեռնությունը եւ այդ ինչպես է ի վերջո իրականացվելու։ Այդ պլանը, օրինակ, ձեզ հայտնի է, ինչպես է այդ պլանը կյանքի կոչվելու։ Եվ հանձնախմբի մասին էր խոսվում, ձևավորվել է արդյոք նման հանձնախումբ։ Վեհարանից հանել արտահայտություն կարող մոլորության մեջ մտցնի մարդկանց, խոսքը նրան ֆիզիկապես վեհարանից հեռացնելու մասին չէ։ Խոսքը հետևյալի մասին է, որ Կտիչ Ներսիսյանը կուսակրոնության ուխտը խախտել է, ինչը նշանակում է, ես դա մի բան է, որի մասին բոլորը հայտարարում են, ոչ ոք չի հերքում։ Վարչապետը իր ունեցած փաստերը ձեզ էլ է ներկայացնում։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Եվ այդ թվում Կտիչ Ներսիսյանին բազմիցս կոչ է արվել, որ ինքը պարզաբանի դա, չի պարզաբանել։ Իրենք որովհետև բացատրեմ, բացատրեմ։ Մտնում եք անձնական դաշտ, մտնում եք անձնական դաշտ եւ իշխանությունների կանոնակարգի հետ եկեղեցու ինչ կապ ունեն։ Ես չեմ պատասխանել ձեր հարցին, կպատասխանեմ Անի հարցին, որպեսզի դուք զգաք, թե ինչ վատ է, երբ որ ձեզ ընդհատում են։ Հետո էլ, բայց փորձ եմ տալիս ընդհատել Անիին արանքում։ Ուրեմն, բայց չէ, ձեր հարցին էլ չեմ պատասխանում։ Փայլակի հարցին սկզբից կպատասխանեմ, տեսնում եք ինչ բարդ է։ Ասում եք, ինչու չեք ասում վեհափառ, որովհետև, տեսեք, ընդհանրապես եկեղեցական տիտղոսները ինչ-որ իմաստ են, չէ՞ք կրում։ Օրինակ, սրբազան նշանակում է սրբազան, շատ, ինչ, չէ, սուրբ չէ, բայց հա, սրբակենցաղ։ Օրինակ, երբ որ սրբազանին հանդիպում ես, պիտի ասես Աստված օգնական սրբազան հայր, ինքն էլ պետք է ասի Աստված պահապան որդյակս կամ դուստրս։ Ինչու ես ասում Աստված օգնական, որովհետև ինքը տվել է կուսակրոնության ուխտ եւ այսինքն ինքը դժվարություն է վերցրել իր վրա, պիտի ծառայի Աստծուն, ինքը իր իսկ որոշման հրաժարվել է ընտանիք ունենալու բերկրանքից եւ այսպես շարունակ, ասում ես Աստված օգնական։ Վեհափառին ասում ես վեհափառ, որովհետեւ ինքը փառավորում ես իրեն։ Հիմա եթե մարդը իր տրված ուխտը խախտել է, ես ոնց իրեն ասեմ վեհափառ։ Այդ ուխտը ո՞ւմ ա տվել իշխանությունները։ Հարգելի ժողովուրդ, կա մի հատ հեշտ ճանապարհ, էլի, որ ասում եք հիմա ինչ ենք մենք սպեկուլյացիաներով զբաղվում։ Սուտ է, թող ասի սուտ է։ Թող ասի։ Բայց դուք կներեք, բայց արարողությաններ եք Թող ասի սուտ է։ Որովհետև այն կետից սկսած, երբ որ հարցը բարձրացվեց եւ չհերքվեց, դա դարձավ ճշմարտություն։ Շատ պարզ։ Բայց անձնական տվյալներ, անձնական տվյալներ եք հավաքագրում, այսինքն մարդու մասին անձնական տվյալներ եք հավաքագրում, պարզ շանտաժ եք անում։ Ինչով ենք շանտաժ Դե ասում եք, վեհարանը թող ազատի, հանձնախումբ ձևավորենք եւ այլն։ Ստացվում է շանտաժ եք անում։ Շանտաժն այն է, երբ որ դու մեկին ասում ես արա սա կամ մի արա սա, թե չէ ես կանեմ սա կամ չեմ անի սա։ Նման դեպքի մեջ մենք գործ ունենք, իհարկե ոչ։ Անձնական տվյալների մասին։ Տեսեք, օրինակ հիմա եթե դուք ինձ հարցնեք, դուք քանի տարեկան եք, ես ասեմ 35։ Դուք ինձ չեք ասի, բայց մի վայրկեան, ինչի ես դու 35 եւ 30 եւ ոչ 34։ Դա ուղղակի իմ անձնական տվյալն է, ես 35 տարեկան եմ։ Բայց օրինակ, եթե դուք ինձ հարցնեիք 10 տարի առաջ, 11, դու քանի տարեկան ես, ու եթե ես պատգամավոր լինեի, ու եւ ես ասեի 24, ձեր լեգիտիմ իրավունքը կլիներ ինձ ասել, բայց մի վայրկյան, ոնց ես դու 24 տարեկան եւ պատգամավոր, եթե ըստ մեր օրենքի դու պետք է լինես 25 տարեկան, որովհետեւ ըստ մեր, չեմ մանիպուլացնում, որովհետեւ ըստ մեր սահմանադրության կամ օրենքների պատգամավորը պիտի լինի առնվազն 25 տարեկան, մի վայրկյան։ Ըստ եկեղեցական կանոնի կաթողիկոսը, եպիսկոպոսը, արքեպիսկոպոսը, ցանկացած ոչ կուսակրոն եկեղեցական պիտի լինի կուսակրոն։ Եվ եթե մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Իշխանության հարցը չի, դուք հիմա հարց եք տալիս Ռուբեն Ռուբինյանին, ասում եք ինչու եք ասում Կտիչ Ներսիսյան։ Ես ձեզ բացատրում եմ ինչու եմ ասում։ 7 տարի հետո Մի վայրկյան, մի վայրկյան։ վարչապետը տերոր է անում, ո՞նց է դա արտահայտվում։ Տեսեք, ոչ միայն վեհափառի դեմ, այլև եկեղեցու։ Իր տիկնոջ հետ է տերոր անում, Աննա Հակոբյանի։ Ո՞նց է տերոր անում, բացատրեք։ Առավոտից երեկո բառը մթերք է օգտագործում։ Այլ ճանապարհ չկա, պետք է ազատ։ Ինչ? Ճնշում է սրբազաններին։ Ինչով է ճնշում? Ինչով է ճնշում? Հոգեբանական ցավ է հիմա։ Նախ ես հորդորում եմ ոչ ոքի չթիրախավորել սրբազանի քեռակնոջը, ինքը որևէ մեղք ոչնչում չունի։ Երկրորդը, ես ձեզ բոլորին հարց եմ տալիս։ Մենք բոլորս որպես հանրություն, որպես աշխարհի առաջին պետականությունը, քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած ժողովուրդ, մենք խնդիր չենք տեսնում, որ մեր կաթողիկոսը կուսակրոն չի։ Եթե դուք, եթե մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, եթե դուք խնդիր չեք, մի վայրկյան, եթե դուք խնդիր չեք տեսնում, անկեղծ եղեք, ազնիվ եղեք ու ինձ ասեք, պարոն Ռուբինյան, հա ինչ անենք, հա ինչ ան։ Մի վայրկյան, մի վայրկյան, այստեղ խնդիրը միայն վեհափառը չի, եկեղեցին է թիրախավորված, որովհետև սրբազաններին են թիրախավորում, օրինակ Աննա Հակոբյանը գրում է մանկապիղծ հոգևորականների մասին։ Օրինակ, ով է այդ մանկապիղծ հոգևորականը? Հիմա գալիս ենք ձեր հարցի, հիմա գալիս ենք ձեր հարցի տրամաբանությանը։ Դուք ասում եք, որ եթե քննադատություն է հնչում կամ ինչպես դուք եք ասում, թիրախավորվում են սրբազանները, ուրեմն թիրախավորվում է մանկապղծությունը հանցագործություն է, քննադատություն չի։ Ուրեմն թիրախավորվում է եկեղեցին։ Հիմա հարց, եթե ինչ-որ մեկը թիրախավորում է ինձ, կամ Նիկոլ Փաշինյանին, կամ ցանկացած այլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, պատգամավորի կամ կառավարության անդամի, արդյոք դա նշանակում է, որ թիրախավորվում է պետությունը։ Իհարկե ոչ, չի նշանակում։ Ոչ հոգևորականներն են վարկաբերվում, կոնկրետ մանկապիղծի անուն ասեք, կոնկրետ քեռակնոջ անուն ասեք։ Մի վայրկյան։ Եթե դուք ասում եք, որ քննադատությունը առ հոգևորական նշանակում է վարկաբեկել եկեղեցին, նույն տրամաբանությամբ կարելի ասել, որ պատգամավորին վարկաբեկելը, պատգամավորին քննադատելը նշանակում է վարկաբեկել ազգային ժողովը եւ Հայաստանի պետական ինստիտուտները։ Օդից կախված հանցագործությունների մեղադրանքներ են հնչում։ Ես եթե նկատեցիք, ընդամենը մի բանի մասին նշեցի։ Ես նշեցի, որ Կտիժ Ներսիսյանը կուսակրոն չէ եւ դա ստեղծում է անհամատեղելիություն իր կաթողիկոս լինելու հետ։ 7 տարի հետո եք պարզել այդ ամենը։ Մի քանի ամիս առաջ Մյուռոնօրհնենքի արարողությանը գնացիք, դուք եւս ներկա եք, Նիկոլ Փաշինյանը եւս։ Այդ ժամանակ այդ հարցերը չկար եւ այդ հարցերը առաջացավ, երբ որ այդ ժամանակ այդ հարցերը մի վայրկյան էլ, ախր լավ էլի, դուք չեք հոգնել ձեր բան, Փաշազադեն խոսած։ Իսկ դուք որ խոսում եք, կարող է բանա նույն օտարեր, մի վայրկյան, մի վայրկյան, իսկ զուգադիպություն է, որ համ դուք եք նման հարց տալիս, փորձում եք կապել տեղի ունեցողը Ադրբեջանից եկող հրահանգների հետ, համ դրա մասին խոսում է Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանը, որը օրերս, ոչ թե օրերս, այլ մի շաբաթ առաջ մոտավորապես հրապարակավ հայտնել է, որ իր հետ կապվել են օտարերկրյա ուժային, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, թողեք ավարտեմ։ Իր հետ կապվել են օտարերկրյա ուժային կենտրոնների ներկայացուցիչներ, որոնք իրեն ասել են, որ եթե դուք չհեռացնեք Նիկոլ Փաշինյանին, Հայաստանում Սոդոմ Գոմորը է տիրելու։ Հիմա մի վայրկյան, ձեր ու ինքն էլ է ասում, որ բանա Փաշազադեի ասացից մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Եվ Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանն էլ է ասում, որ իշխանության ներկայացուցիչների կողմից քննադատությունը առ կուսակրոնությունը չպահող եկեղեցականներ դրդված է Ադրբեջանից։ Հիմա ես կարող եմ ասել, որ դուք էլ եք մոտարապես նույն տոնայնության մեջ հարց տալիս, կարող եմ ասել, իսկ գուցե դուք էլ եք ուժային կենտրոնների ներկայացուցիչների հետ հանդիպել։ 7 տարի շարունակ այդ հարցը չի Իմ ասածը ձեր դուրը չեկավ, չէ՞, ընդհանրապես, որովհետև իշխանությանը 7 տարի այս հարցը չի կոնսպիրոլոգիա էր, չէ՞, դե ես ես խորհուրդ եմ տալիս, դուք էլ չզբաղեք։ Հիմա բա ինչու 7 տարի Ես չէի խոսում, ես չէի խոսում, ես չէի խոսում, Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանյանը ինքը ինքնախոստովանություն է արել։ Ի դեպ ձեզ, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Ի դեպ ձեզ, սիրելի լրագրողներ, բոլոր լրատվամիջոցների, եթե դուք ձեզ համարում եք իրոք անաչառ լրատվամիջոցներ, ես կասկած չունեմ բացարձակ դրա վերաբերյալ, քավ լիցի։ Եթե դուք համարում եք ձեզ անաչառ լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ես խնդրում եմ, Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանին տվեք հետեւյալ հարցը, թե որ երկրների ուժային կենտրոն, ուժային կենտրոն արտահայտություն, իր արտահայտությունն է, ես չեմ հորինել, որ երկրների ուժային կենտրոններն են իր հետ հանդիպել, ինչ ուժային կենտրոններ են դրանք, օրինակ, չգիտեմ, հատուկ ծառայություններ են, հետախուզական ծառայություններ են, պաշտպանության նախարարություններ են, չգիտեմ ինչեր են, հարցրեք, եւ որ երկրների ծառայություններն են դրանք, ինչ են իրենք ասել իրեն, եւ արդյոք ինքը չի համարում, որ խնդրահարույց է, երբ որ հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականը, որը նաև զբաղվում է քաղաքականությամբ, որը իրեն հռչակել էր վարչապետի թեկնածու, ի դեպ, այս մասը նկատեցիք, վարչապետի թեկնածու ոնց որ փոխվեց։ Սկզբից սրբազանն էր, հետո խեղճ սրբազանին ասեցին, դե լավ, քեզ մոռացանք, հիմա բանն է։ Մասիսի քաղաքապետին են։ Խնդրում եմ, այդ հարցերը կտաք։ Բայց մի վայրկյան, մի վայրկյան, իսկ դուք կարծում եք, որ դուք բոլորդ անընդհատ կարող եք թեման շեղել, իսկ ես չեմ կարող։ Հիմա վերադարձանք։ Դուք գնացել եք, օրինակ, Փաշինյանի հայտարարություններից հետո գնացել եք Մայրաթոռ, որևէ եկեղեցի, տեսել եք մարդկանց հոսքը, թիվը, որևէ մեկը, հասարակ քաղաքացի, վեհափառին հարցեր ուզում է։ Բայց ես շատ Միայն Փաշինյանն ու իր տիկինն են եկեղեցու։ Բայց ես շատ ուրախ եմ, որ հոսք կա դեպի Մայրաթոռ, որովհետև եթե ձեր մտքում մեր իշխանությունը հակաեկեղեցական է, դա միայն ձեր մտքում է։ Հասկանում եք։ Կապ ուներ Ուր։ Ո՞վ ասեց ձեզ։ Բայց ո՞վ ասեց ձեզ, որ իշխանության ներկայացուցիչներ դուք գնում եք պատարագի ամեն օր։ Ամեն պատարագի գնում եք։ Լավ, մի բան ձեզ հարցնեմ։ Ու դուք կարծում եք, որ այն եկեղեցին, որտեղ դուք գնում եք, չէ, չէ, մի վայրկյան, մի վայրկյան, որ մի վայրկյան, մի վայրկյան, որ եկեղեցի եք դուք գնում, որ եկեղեցի եք գնում։ Չէ, դուք ասում եք, ես գնում եմ պատարագին եւ չեմ տենում իշխանության ներկայացուցիչների։ Գնում եմ այն ժամանակ, երբ որ քահանան Իսկ ինչի՞ իսկ դուք որտեղ հրապարակային չեք տեսնում, մի եկեղեցում կամ մի տաճարում, կարող ինքը մյուս եկեղեցի է գնացել։ Նկատի ունեմ, գնացել է ոչ թե ասենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին, այլ ասենք Սուրբ Հռիփսիմե եկեղեցի։ Կարող է։ Լավ, պարոն Ռուբինյանը։ Կանոնը ասում է, որ Հայաստանի հայ առաքելական եկեղեցու գլուխը, վեհափառ հայրապետը պիտի լինի կուսակրոն։ Դա ես չեմ ասում, դա ասում է եկեղեցական կանոնը, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ եկեղեցու գործունեությունը համապատասխանի այդ կանոնին։ Եվ վեհափառ, մենք ունենանք վեհափառ հայրապետ, որը չի խախտել կուսակրոնության ուխտը։ Ինձ թվում է նորմալ ցանկություն է։ Եթե հետևի չանսա վարչապետի հորդորին վեհափառ Փաշինյանը ուղիղ ասում է, որ վեհափառը անառակ է, կիսում եք իր այս դիրքորոշումը։ Ես ասացի իմ դիրքորոշումը որն է։ Իմ դիրքորոշումը հետևյալն է։ Իմ դիրքորոշումը հետևյալն է, որ սրբակրոնության ուխտ տված անձը պիտի հետևի իր ուխտին, եւ եթե չի հետևում, ինքը չպիտի զբաղեցնի եկեղեցական դիրք, որի համար պայման է, պարտադիր, որ ինքը պիտի լինի կուսակրոն։ Որտեղ է տեղավորվել, որ այդ հասկացել են հետևում է, թե չէ։ Եկեղեցականներին, թե թեմային ինչպես կարձագանքեն։ Ասում եք, որ կհետևեք եկեղեցականների արձագանքին այս թեմային։ Սա նշանակում է, որ վարչապետը չի զբաղվելու այդ իր 10 հոգանոց համակարգող խմբով։ Այսինքն ինքը հանելու է, կաթողիկոսին հանելու օրակարգը մնում է իր առաջնահերթությունը։ Ախր ժողովուրդ ջան, հասկանում եք, մեր եկեղեցու գլուխը, որը պիտի լինի կուսակրոն։ Կուսակրոն չի։ Ուրիշ բան եմ Ինչպես եք Կրկին, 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 քանի որ ես վստահ եմ, որ դուք բոլորդ շատ անաչառ լրատվամիջոցների ներկայացուցիչներ եք։ Խնդրում եմ, հարցրեք եկեղեցու որևէ ներկայացուցիչի ընդդիմադիր։ Հարցրեք, ասեք, ժողովուրդ ջան, ինչի՞ չեք ասում, որ չէ, այդպես չի։ Դա ձեզ համար, դա ձեզ համար է օրակարգ, քաղաքացիների համար օրակարգ է, որ հեսա Սյունիքում կարա պատերազմ լինի, պայմանավորված։ պայմանավորված նաև Իրանում տեղի ունեցած իրադարձություններով, քաղաքացիների համար մինչև հիմա օրակարգ է, որ 5000 զոհ է ձեր իշխանության ժամանակահատվածում եղել։ Այսինքն դուք է, որ պիտի որևէ մեկի բարոյական արժեքից խոսեք։ Բայց եթե քաղաքացիների համար սա չի օրակարգը, կարող եք ինձ բացատրել, ինչի եք բոլորը դրա մասին հարց տալիս։ Ինչի եք ինձ հարց տալիս դրա մասին։ Որտեւ դուք պիտի պատասխանատվություն կրեք նաև ձեր արտահայտած մտքերի համար, մեղադրանքների համար։ Հիմա հարց եմ ձեզ։ Բոլոր ինստիտուտները ոչնչացնելով գնում։ Լսում եմ, ես համբերատար լսելու եմ ձեզ, չմտածեք։ Չէ, բայց մի վայրկյան, էլի, դուք ասում եք հանրության համար դա չի օրակարգը։ Ինչի եք ինձ դրա մասին հարց տալիս։ Ես եկա ձեզ ասեցի, ես եկա ձեր մոտ բացեցի բան կաթողիկոսի թեմա, չէ, չէ։ Դուք ինձ այդ հարց տվեք, չտաք, ժողովուրդ ջան, մի տվեք։ Որովհետև մեզ համար դուք պիտի քաղաքական պատասխանատվություն ունենաք։ Իսկ ձեր ասած մնացած հատվածներով բան, ինչ ասես ասեցիք, ասեմ, այդ ամեն ինչի մեղավորն էլ, պատասխանատուն էլ ձեր լրատվամիջոցի և ձեր քաղաքական ղեկավարն է։ Լրատվամիջոցի տերը ես եմ։ Ուրեմն դուք եք։ Ես քաղաքական։ Ուրեմն դուք եք։ Իսկ գիտեք ով է ֆինանսավորում ձեր լրատվամիջոցը։ Ով է ֆինանսավորում ձեր լրատվամիջոցը։ Ես կարծում եմ մենք բոլորս իրավունք ունենք դա իմանալ։ Ես իրավունք ունեմ իմանալ։ Չէ, չէ, կարող եք հարցում ուղարկել, ես Չէ, բայց ի՞նչն է ձեզ խանգարում, որ հիմա։ Խնդրում եմ ինձ ասեք, New Day լրատվամիջոցը ով է ֆինանսավորում, խնդրում եմ ասեք։ Քաղաքացիները, իմ ընկերները, քաղաքացիները, իմ ընտանիքը։ Հիմա մի քանի տարբեր բան ասեցիք։ Ձեր ընկերները, իմ ընկերները, քաղաքացիները եւ իմ ընտանիքը բաց է։ Որ խնդրեմ հետո կուղարկեք ինձ ձեր հարցում արեք գրավոր, հարցում արեք գրավոր կուղարկեմ։ Համարում որ հարցումը արեցի։ Ես կարծում եմ դա շատ կարևոր է, որ լրատվամիջոցները հաշվետվություն են։ Դարձրեք օրակարգ, դարձրեք օրակարգ։ Ինչ։ Կաթողիկոսին։ Ոնց է վարչապետը կաթողիկոսին այդ հանձնախումբը ինչ է անում։ Այդ հանձնախումբը կստեղծվի, այս հանձնախումբը կստեղծվի, ինքը արդեն հանդես կգա ենթադրում հայտարարություններով կամ կմշակի գործողություններ։ 18 թվականին նմանատիպ ծրագիր է, 18-19 թվականին տապալվել է, ձախողվեց։ Ես առաջարկում եմ, այսպես անենք, ես կսկսեմ հիմա այսքան պատասխանեցի ձեր հարցերին, հենց որ ասեք ինձ ովքեր են ֆինանսավորում ձեր լրատվամիջոցները, նորից կսկսեմ ձեզ։ Օրինակ, տեսեք, Նարեկին եմ ասի, դա որտեղ գիտեմ ով է ֆինանսավորում։ Ազատությանը։ Այո, բաց է։ Հա, դրամաշնորհներով է հիմնականում բաց հասարակությունների հիմնադրամից։ Ազատությունը Իմ էլ է բաց, իմ ընտանիքն է, եթե Չէ, ասում եմ տեսնում, բաց միայն ես եմ իմ Չէ, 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 հիմա ասած բաց հասարակությունների հիմնադրամը։